Բոլոր ժողովուրդ ջան, ձեզ Թակ Դոմինատորն է և այսօր բացել ենք FC Mobile-ի պակեր, Ballon d'Or-ի պակեր։ Երկար ժամանակ ինչ վիդեո չէի գցել, որովհետև ժամանակի մեջ չեմ կարողանում տեղավորվել և վիդեո գցել։ Դե ինչ, սկսում ենք մեր առաջին պակը, բացում ենք ու տեսնենք մեզ ինչ կտա ստեից ու ասեմ, որ այս պակը մեր 106-ից է արդեն սկսվում, Ballon d'Or-ի, ու այս արդեն բախտից է կախված մեր, ու ստեղ մենք ունենք walkout, տեսնենք մեզ ինչ է ընկնում, ընկնում է մեզ Ֆրանսիա, ՊՊ, Բայրեն, ու ստեղ մեզ 108 Օլիսը, որը այդքան էլ լավը չէ, իմ կարծիքով էդի ու տվեց լավ չէր, բայց հիմա անցնում ենք մեր հաջորդ պակին ու նորից ենք բացում 3000 նոցը ու տեսնենք ստեից ինչ կտա, այս անգամ տեսնենք walkout կլինի։ Լավ է, անցած անգամ գոնե Տորեսի պակը walkout եղավ, բայց այս անգամ տեսնենք ինչ կլինի։ Եվ walkout չկար, 107 Դուբալա։ Լավ, ինչևէ, այստեղ մեր օրը, երկրորդ օրն է, ուստեղ մեզ տալիս է получить էս самоцвет ա տալի և այսպես պակ ու տեսնենք, նույն էստեղից է տալիս самоцвет ու 106 խաղացող։ Իսկ հիմա բացում ենք այս 107-ից 113 պակ անիվերսալի ու տեսնենք ինչ կտա մեզ տեղից, տեսնենք walkout կլինի, բացում ենք և Անգլիա, LB, Չելսիա ու ով է, ստեղ մեզ ընկնում է 109 Գիտենս, որը էլի լավ է։ Ստեղ ես դառնում չեմպիոն FK ու բացում ենք ստեղից պակ ա մեզ տալի ու տեսնենք ինչ կտա մեզ տեղից, բացում ենք ու մեզ ընկնում է Իտալիա, CB, Ռոմա ու մեզ ստեղից ընկնում է 109 խաղացող ու և տալիս է 107 խաղացող։ Իսկ հիմա բացենք երրորդ օրվա նվերը ու տեսնենք էստեղից ինչ կտա մեզ, էստեղից մեզ տալիս է самоцвет էլի ու 107 խաղացող։ Բայց դե մենք նորից բացում ենք 107-ից 113 պակ ու տեսնենք այս անգամ էլի լավ բան կտա, մենք մենակ այս պակից այլը որ լավ բաներ ենք անել, երկու հատ 109 խաղացող ու բացում ենք walkout, walkout-ը կա, մենք ով է, ստեղ մեզ է Բրազիլիա, CZ, Պարիս FK ու ստեղ դնում է մեզ 108 CZ, որը մեզ պետք չի։ Հիմա բացենք օր չորրորդ պակը ու ստեղ տեսնենք մեզ ինչ կտա, բացում ենք ու ստեղ մեզ տալիս է նորից самоцвет ու 106 խաղացող Վլահովիչ։ Բայց դե բացում ենք 3000 самоцвет-անոց Ballon d'Or-ի պակը, տեսնենք այս անգամ walkout կլինի ու տեսնենք, ու ստեղ walkout-ը կա, Հոլանդիա, Նապ, Բարսելոնա ու մեզ մոտ էս Լևանդովսկին է։ Հիմա բացում ենք 107-ից 113 պակը ու տեսնենք այս անգամ էլի walkout կլինի։ Բացում ենք, տեսնենք։ Ու ստեղ ափսոս walkout չկա, մեզ հիմա 107-ից խաղացող։ Իսկ հիմա օր հինգերորդն ենք բացում ու տեսնենք տենց այս անգամ ինչ կտա։ Բացում ենք նորից самоцвет ու 107 խաղացող իսկով։ Հիմա բացում ենք արդեն երկու հատ Ballon d'Or-ի պակ միանգամից 6000 самоцвет-ի ու տեսնենք ինչ կլինի մեզ։ Բացում ենք, walkout տեսնենք կա, walkout, walkout ափսոս չկա։ Մեզ տալիս է երկու հատ 106-նոց խաղացող։ Իսկ հիմա բացում ենք արդեն մեր հաջորդ պակը, նորից 6000-անոց ու տեսնենք ինչ կընկնի մեզ այստեղից։ Բացում ենք, մենակ walkout լինի։ Ու մեզ նորից walkout չի լինում ու տալիս է 107 խաղացող և 106 խաղացող։ Բայց մենք մի հատ էլ ենք բացում այս պակ ու տեսնենք այս անգամ ինչ կլինի մեզ։ Բացում ենք, մենակ walkout լինի, walkout ու էլի չկա walkout։ Էլի 106 խաղացող։ Ոնց ջոգում եմ, բախտս չի բերում։ Բայց մի հատ էլ եմ բացում այս պակը ու տեսնենք այս անգամ ինչ կտա մեզ, walkout կլինի։ Բացում ենք, մենակ թե լինի walkout ու լավ խաղացող լինի ու ափսոս չկար։ Ու մեզ տալիս է 107 և 106 խաղացող։ Բայց ինչևէ, բացում ենք արդեն հաջորդ պակը ու տեսնենք այս անգամ մեզ ինչ ստեղից կտա։ Բացում ենք ու մեզ հիմա ստեղ ոչ walkout չկա ու 106-նոց խաղացող է մեզ տալիս։ Բայց արդեն մենք անցնում ենք ուրիշ события գալի ու մեզ տալիս է արդեն երկրորդ օրն ենք բացում ու տեսնենք ստեղից մենք մեկ քարտ ենք ընտրելու, ես ստեղից կընտրեմ Մարտինեզին։ Ու արդեն բացում ենք մենք օր երրորդի պակը։ Ու ստեղից մեզ տալիս է Վինիսիուս Ջունիոր և Վիրց։ Պետք է մենք այստեղից ընկնենք մեկին ու ես ստեղից ընտրում եմ Վինիսիուսին։ Ու արդեն մենք ասում ենք բացենք մեր հաջորդ պակը ու տեսնենք այս անգամ մեզ ինչ կընկնի։ Բացում ենք։ Մենակ walkout լինի ու տեսնենք։ Walkout չկար և ընկնում է մեզ նոր 106-նոց խաղացող։ Բայց մենք մի հատ էլ ենք բացում պակը, տեսնենք այս անգամ կլինի walkout ու ստեղ եղավ walkout։ Պորտուգալիա, ԼԶ, ՊՍԺ և սա մեզ մոտ Նունո Մենդեշն է։ Այսօրվա մեր պակերի ամենաբարձր ռանգով խաղացողը, բայց հիմա մեզ տալիս ավելի բարձր ռանգ խաղացող ու սա մեր մոտ 110 Պիրլոն է։ Տեսնենք, բացում է, Իտալիա, ՑՊ ու Պիրլո 110, որ ինձ պետք չի իմ սաստավի մեջ։ Հիմա Պիրլոյին ամեն ենք անում 108 պլյուս պակը ու տեսնենք, մի կնի մեզ այստեղից, բացում ենք, տեսնենք walkout կա, walkout կա, Բելգիա, ՀՎ, ու տեսնենք ով է մեզ մոտ, ու ստեղ մեզ հիմա 108 խաղացող, որը քան է լավ չէր։ Բայց հիմա բացում ենք արդեն 1500-նոց պակը ու տեսնենք այս անգամ ինչ կտա մեզ, walkout կլինի ու вообще, walkout չկա даже։ Բայց մի հատ էլ ենք բացում պակը ու նորից չկար։ Բայց ստեղից արդեն բացում ենք 3000 սամասպետանոց պակը ու տեսնենք ստեղից walkout կլինի ու էլի walkout չի լինում։ Չգիտեմ, խիստ Ballon d'Or պակից մի լավ բան չանցնում, մենակ Նունո Մենդեշ։ Ու նորից walkout չկար ստեղ։ Բայց հիմա մեզ տալիս է այսպես պլատին նվերը, 106-ից 113 պակը բացում ենք, տեսնենք, walkout-ը կա։ Մեզ ընկնում է Գերմանիա, ՆԱՊ, Ֆրանկֆուրտ ու մեզ մոտ ով է, մեզ մոտ այժմ 108 խաղացող, որ ինձ вообще պետք չի։ Ու հիմա մենք նորից ենք բացում այս մեր Ballon d'Or-ի պակերից ու տեսնենք այս անգամ walkout կլինի, բացում ենք, տեսնենք, ու walkout էլի չկար։ Իմ բախտից չի երևի, չի տալի walkout ու ասենք ուժեղ խաղացող, բայց մի հատ էլ եմ այս պակը բացում ու տեսնենք այս անգամ walkout կլինի ու էլի չի լինում։ Արդեն պարզ է, որ նորմալ խաղացող մեզ չտվեց։ Ու մի հատ էլ ենք բացում 107-ից 113 պակը, տեսնենք այս անգամ ինչ կտա մեզ։ Տեսնենք walkout կա ու walkout չկա։ Ափսոս, մեզ լինում է 107 խաղացող։ Բայց արդեն մենք նորից մի հատ էլ ենք բացում Ballon d'Or-ի պակ ու տեսնենք այս անգամ walkout կլինի։ Walkout-ը լինում է։ Ստեղ մեզ տալիս է Պորտուգալիա, ԼԶ, Նունո Մենդեշն է երևի, բայց Ալ Հիլալ, մեզ ընկնում է Կանսելո, որը մեզ պետք չի էլի։ Ստեղից վերցնում ենք արդեն այս երկու նկարը ու ստեղից արդեն մենք վերցնում ենք մեր Վիրջիլ Վան Դեյքին, որին ես կտանեմ իմ սաստավ 110 Վիրջիլ Վան Դեյք։ Հեսա տեսնենք, բացում է Նիդերլանդ, ՑԶ, Լիվերպուլ և Վան Դեյք։ Ես վերցնում եմ Վան Դեյքին։ Անցնում ենք մեր հաջորդ պակին Ballon d'Or-ի ու բացենք այս անգամ, տեսնենք walkout կլինի։ Բացում ենք ու տեսնենք։ Walkout-ը կա։ Մեզ ընկնում է ստեղից Արգենտինա, ՑՊ, Լիվերպուլ ու մեր մոտ էս Մակկալիստերն է, բայց քանի որ ինձ ոչ մի պակից ոչ մի լավ խաղացող չտվեց, ես ստեղից վերցնում եմ Շևչենկոյին, 112, որին տանում եմ իմ սաստավ։ Եթե ինձ պակեր չի տալի, ես ուղղակի վերցնում եմ փողով։ Բայց հիմա մենք բացում ենք ստեղից այս պակը ու տեսնենք ստեղից ինչ քարտեր կտա մեզ։ Մեզ տալիս է 30 ժետոն, որը մեզ շատ է պետք, ու մենք գնում ենք դեպի Կարերասին վերցնելու։ Եվ ի վերջո մենք արդեն վերցրինք Կարերասին։ Բացում եմ Իսպանիա, ԼԶ, Ռեալ Մադրիդ ու Կարերը։ Այսօրվա մեր վիդեոն այսքան է, ժողովուրդ ջան, խնդրում եմ բաժանորդագրվել ալիքին և դնել լայքը։